Բարի լույս աշխարհի ամենահավատարիմ հեռուստադիտողին, մեծ սիրով, պատասխանատվության մեծ զգացմով, ես Անահիտ Կիրակոսյանս, օրդ բարի տաղավարից ասում եմ ձեզ, բարի օր։ Այսօր միայնակ եմ, բայց լավ առիթով, որովհետև մեր Սուրեն Արուստամյանը վերցրել է իր իրերը ու չվել տաք երկրներ, տաք երկիր, որն է ԱՄՆ, Սուրճ ջան, ջերմագին բարևներս քեզ, ես կփորձեմ ամենայն պատասխանատվությամբ եթերները վարել առանց քեզ, բայց իհարկե ժամանակավոր, կսպասեմ, որ վերադառնաս ու անցնենք մեր սովորական ռեժիմի նորվա, իսկ այսօրվա եթեր առաջարկում եմ բացել մի լավ տեսահոլովակով հատուկ բոլոր այն մարդկանց համար, ովքեր այս պահին Հայաստանում չեն, բայց հոգով սրտով մեզ հետ են, գնացինք, արթնանանք միասին։ Այսօր մարտի 18-ն է, օրը 2-7-ի։ Վստահաբար շատ-շատերի համար 2-7-ին բարդ օր է, քանի որ հանգստյան օրերից հետո մտածում ենք՝ նորից աշխատանքային ռեժիմ, վստահաբար որևէ մեկը հիմա շտապում է աշխատանքի, մյուսը երեխային է ճանապարհում, մյուսը տանն է, տնային տնտեսությամբ է զբաղվում ու մտածում ինչ նախաճաշ պատրաստել այսօր։ Ես հոգեպես եւ սրտանց դես հասկանում եմ սիրելիներս, բայց օրը պետք է սկսենք ակտիվությամբ, օրը պետք է սկսենք շարժուն, օրը պետք է սկսենք հավատով, որ բարին է իշխելու։ Դե իսկ բարին իշխելու համար ինչ է պետք, բարի էջ մեր եթերում, դե իսկ բարի էջ ով է վարում, իհարկե բարի մայիսը, եկեք միասին այս անգամ էլ վայելենք ու ստանանք այն հույզերը, որ միշտ ստանում ենք մայիսի էջը նայելուց, բարի մայիսն է մեր եթերում, գնացինք։ Здравствуйте, один маленький вопросик, попробуйте угадать, сколько у меня подписчиков, вы и букет получите подарок, просто количество. Я вас знаю, но не знаю, сколько подписчиков. Так, хорошо. Маис, да? Да, он самый. 30 тысяч. Блин, так мало меня оценивают, у меня 200 тысяч. 200? Ну спасибо за участие. 1 миллион? Нет. 1,2. Блин, нет. 50 тысяч? Блин, нет. По-моему, 10 тысяч. 10? 200 тысяч. Спасибо большое. Попробуйте угадать, сколько у меня подписчиков, и получите букет подарок. Так, у вас есть диапазон какой-то? Не могу сказать. 200 тысяч подписчиков. 327. Так, стоп, вы сколько сказали? 327. А вы сколько сказали? 200. Так, все записывает, да? Мы не давали разрешения на съемку. Да, но просто, чтобы вы понимали, она выиграла сейчас букет, если что. Потому что у меня 200 тысяч подписчиков. Ой, спасибо. А тут букет на 205 роз. Я знаю, что мне везет всегда. Мне всегда везет. Вот оно, доказательство. Блин, офигеть. Слушайте, поздравляю. Спасибо. Вот так вот бывает. Ապրիլ-մայիսը, որ միշտ վարակում է իր բարությամբ, ապրիլ-մայիսը, որ չի դադարում գործել, եւ առաջարկում եմ իսկապես, մենք էլ մտածենք, թե ինչ բարի գործ կարող ենք անել այսօր։ Բարի գործը կարող է նաեւ լինել ամենամանրուկ բաների մեջ, օրինակ, բարի խոսք ասելու։ Նայեք ձեր դիմացին ու ասեք, թե ինչքան եք նրան սիրում, հավատացեք, դա արդեն բարի գործ է լինելու արված, դե ես էլ ձեզ սիրելի հեռուստատիտող, շատ-շատ եմ սիրում, եւ այս պահին մի լավ տեսահոլովակ եմ ուզում նվիրել ձեզ։ Արթնանանք միասին։ Այսօր ծնվել է ռուս կոմպոզիտոր Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովը։ Վստահաբար առաջարկում եմ, որպես եթերը լցված լինի նաև դասականով, ինչու ոչ, սիրելիներս, շատ հաճախ մեզ օրվա ցանկացած ժամին ինչ-որ բաներն են զայրացնում, օրինակ, երբ նստում ենք ավտոմեքենա և խցանված է լինում ու մտածում ենք, ինչ անենք, առաջարկում եմ միացնել դասական երաժշտություն և այդ ընթացքում վստահաբար նյարդերը հանգստանում են, հիշում ենք, որ դասականը մաքրում է մեր հոգին, սիրտը և տրամադրում լավ ու հանգիստ օրվան։ Այս պահին դասական երաժշտություն մեր եթերում, որից հետո կդիմավորենք հյուրին ու կզրուցենք ամենակարևոր թեմաներից, ասել է թե կնոջ մասին ու գեղեցիկի մասին։ Մնացեք մեզ հետ։ Թվականի ապրիլի 2-ին Առնո Բաբաջանյան համերգասրահում մայրության և գեղեցկության տոնին ընդառաջ տեղի ունեցավ Արմենիկոս 2023 ամենամյա մրցանակաբաշխությունը։ Կազմակերպված Մոսկվայի Զվարթնոց հայկական մշակութային հիմնադրամի հիմնադիր նախագահ Անժելա Ստեփանյանի կողմից։ Այսօր մեր եթերում իշխելու է գեղեցիկը և Անժելան մեր հյուրն է ու արդեն մեր տաղավարում, շտապում եմ նրան ողջունել, բարի լույս, Սիելի Անժելա։ Բարի լույս, Անահիտ ջան։ Նախ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը և իհարկե շնորհավորում եմ միամսյակի կապակցությամբ, ուզում եմ, որ գեղեցիկը ինչպես իշխել, այդպես էլ իշխի ձեր կյանքում, միշտ մնաք այսքան գեղեցիկ, երիտասարդ, նպատակասլաց և ծրագրեր իրականացնող։ Շնորհակալ եմ անչափ, որովհետև այո, գեղեցիկն է, որ իշխում է երկրում,
աշխարում եւ ինչու՞ չէ որ մենք գեղեցիկ գեղեցիկը եւ գեղեցիկ գործեր անի եւ գեղեցիկ ապրի եւ գեղեցիկ ներկայանա։ Այն որ դու 30 տարի շարունակ շատ մեծ ու լայն տարածում գտած ծրագրեր եք արել, դրա մասին կարծում եմ բոլորը գիտեն, նաեւ հերոստատիտողը 2022 թվականից նաեւ մեկնարկեց, հա, Արմենիկոսը, ինձ հետաքրքիր է մի փոքր դրա մասին խոսենք ու արդեն հետագա քայլեր։ Ընդհանրապես 2005 թվականից եւ ընդհանրապես 2004 թվականից կարծեմ մայրության եւ գեղեցկության տոնը պետականորեն տոն է համարվել մեր երկրում, բայց ես սկսել եմ աշխատել 2005 թվականից, իհարկե Հրանուշ Գրանտով նա ստեղծեց այդ տոնը։ Բոլորից առաջ, այսպես ասած, այո, ես օտար երկրում, դե գիտեք, հանրապետ գործունեությունը, մեր մշակութային հիմնադրամը, իմ ղեկավարությամբ, ես որ ասում եմ, իմ ես դա իհարկե մշակութային հիմնադրամն է, որովհետեւ ես անդադար ասում եմ, իմ Արմենիկոսները, իմ մի մեծ թիմ է այդ ամենի հետ, այո, դրա վրա ավակվել եւ Հրանուշ Գրանտով նա ստեղծած այդ հաստատված տոնը, ես չեմ սիրում արտյութը, ես սիրում եմ մայրության եւ գեղեցկության տոնը եւ աշ գործի բերումով, ապրելակերպով եւ աշխարհի ոչ ծայրամասերում, ոչ մայրցամաքում եղել եմ, անպայման մայրության եւ գեղեցկության տոնը այդ մայրցամաքում, կոնտիներներում միշտ տոնվել է։ Պարտադիր հզվարտնոց մշակութային հիմնադրամի պարտադիր ծրագրերից մեկը, տարվա մեջ ունենք 4 պարտադիր համերգային ծրագիր եւ միջոցառում, առաջինը դա մայրության եւ գեղեցկության տոնն է, երկրորդը հունիսի 1-ը երեխաների պաշտպանության օրը, երրորդը միշտ նշել ենք մեր անկախության օրը, սեպտեմբերի 21-ը, չգիտեմ, ես վերջի 3 տարին չեմ կարողանում նշեմ, միգուցե վիճակից է դա, եւ իհարկե Զվարթնոցի ծնունդի օրը, նոյեմբերի 22-ին, որը եւ իմ ծննդյան օրն էլ է։ Եվ ես իմ ծննդյան օրը ինձ նվեր եմ արել եւ ստեղծել եմ Զվարթնոց մշակութային հիմնադրամը, առաջ կենտրոն էր հայկական դեսպանատանը Մոսկվայի, եւ շատ միակներ իր բազմազանությամբ Ռուսաստանում այն ժամանակ 98 թվականին։ Ես լիակատար ձեզ հետ համամիտեմ, որ եթե մարտի 8-ը խոսում եք առանց իրավունքների մասին եւ գիտենք որտեղից է գալիս, հա, ինչ ժամանակաշրջանից, ապա ապրիլի 7-ը կարծես իսկապես նվիրված լինի մայրերին, գեղեցկությանը, որովհետեւ մենք ասում ենք դա կանանց տոն, մարտի 8, ինչու՞ չէ, մենք թող հայրս ունենանք մեր մայրության գեղեցկության տոնը, որովհետեւ ինչ գեղեցիկ ինչ չկա, չէ՞, կինը եթե ծնվում է, արդեն գեղեցիկ է, չկա տենց բան, չկա տղերքին։ Անկամ եթե ինչ որ մի բանը այնպես չի, որ չի նայվում, կարող է մատերը գեղեցիկ լինի, հոգին գեղեցիկ լինի, մազերը գեղեցիկ լինի, ունքի պոչը գեղեցիկ լինի, տղերքին մենք չունենք, մենք գեղեցիկ ենք։ Այսօր պետք եթե գեղեցիկ աչքերով ես նայում, այո, բոլորին գեղեցիկ աչքերով եւ ընդհանրապես գեղեցիկ է այն կինը, որ միշտ գեղեցիկ աչքերով է նայում բոլորին, երբեք չկա տարաձայնություն, խոսել, բամբասել, գեղեցիկ կինը մնում է գեղեցիկ ամբողջ իր էությամբ, եկեք այդպեսին էլ լինենք ու շնորհավորենք բոլորի միամսյակը եւ ինչու՞ չէ, բոլորդ առողջ եղեք, ուրախ եղեք, գեղեցիկ եղեք ձեր ամուսինների, ձեր սիրելիների համար, արթնացեք եւ գեղեցկացեք, որ դուք ամբողջ օրը գեղեցիկ լինեք կողքի շրջապատի։ Միանալով ձեր բոլոր մաղթանքներին, իսկապես գեղեցիկ եղեք նախ եւ առաջ նաեւ ձեզ համար։ Ես տեսնում եմ այս գեղեցկուհին, որ մեր տաղավարը արդեն իսկ գեղեցկացրել է, հա, իր մրցանակ տեսքով, եւ ուզում եմ հասկանալ այս տարի երբ է սպասվում, ապրիլի 6-ին, եթե չեմ սխալվում։ Այո։ Ուրեմն անցած ես անցնեմ ամսի Արմենիկոս 2022-ը ստեղծվեց այդպես, շատ հետաքրքիր է, որովհետեւ իհարկե կռվից եւ պանդեմիայից հետո մենք վեճ տրամադրություն չունեինք, մենք դե գիտեն արդեն, որ ես ամեն տարի արվում է այդ միջոցառումը, ինձ կանչեցին, ասեցին Անժելա Ալբերտովնա, մի գուցե դուք սկսեք էլի մի հատ ինչ-որ մի բան անենք, որ այս տրամադրությունից դուրս գանք, ասի ժողովուրդ, ես չեմ կարա տմբլը տաշանեմ, եթե ես անեմ, պետք է մայրապատում անեմ, մայրության եւ գեղեցկության տոնով սկսենք մեր այդ տխուր վիճակից դուրս գալը, եւ որտեւ մայր հայրենիք նույն լեվելի վրա են գտնվում իրանք, եւ մենք սկսեցինք մայրապատում արեցինք մայրության գեղեցկության տոնը, ժողովրդական, վաստակավոր, ճանաչված, շնորհալի բոլոր արտիստները երկեցին իրենց հայրենիքը, իրենց մայրերը, ելույթ ունեցան, խոսվեցին, եւ անշլակ ոտքի վրա կանգնած դահլիճ 3 ժամ
նստած էին եւ մեր տղաները թեժ մարտերում կրված եւ 3 ժամ ոչ մեկ դալից դուրս չեկավ։ Գիտեք այդ ինչ բան էր։ Եւ հաջորդ օրը գիտեք հետաքրքիր էր, որ մուզիկալնի կրիտիկները, հա, երաժշտական քննադատներ, ես իհարկե ներողություն խնդրում, շատ ժամանակ կարող եք օգտագործել բառը։ Որևէ խնդիր չէ։ Հա, զանգահարեցին, ասին՝ բարև ձեզ Անժելա ջան, մենք ձեզ չենք ասում, շնորհավորում ենք։ Մենք ձեզ ասում ենք, ապրեք դուք այդ ինչ մեծ ռիսկով ունի գործ էիք արել, որ դուք ռիսկ էիք արել, որ այդ հարվածը միգուցե կգար ձեր վրա, կասեին, որ միջոցառում արեցին, մենք ասենք անտարամադիր բան, ասեցին դուք ինձ էիք ստեղծել այդ նանետով գնաց մտնոլորտը եւ համարները եւ ներկայացնելը, այնպես որ մենք չզգացինք, որ մենք համերգ ենք եկել եւ մեր ափերի մեջ սպունկ գուպկա կար։ Ինչքան էլ որ մենք ծապտայինք, մենք այդ սիրտով չենք ունենում, բայց մենք շնորհակալ ենք, որ դուք կարողացաք կարծրատիպը կոտրեք։ Հետո դրանից հետո արդեն սկսվեցին համերգային ծրագրեր եւ այլն եւ այլն։ Իհարկե շատ մեծ նեղությամբ մենք արեցինք այդ դա, որովհետեւ չենք աշխատում, չկար ոչ մի ֆինանս բան։ Դիմեցինք իհարկե կառավարությանը, ասեցին, որ այմարդ Անժելան Սարգսյանը փող դալիշները վերցրա, այս անգամ էլ կվերցնի, տակից դուց գա, բայց պատկերացրեք Անժելա հիմար ինչքան դժվար է այդ ամենը, երբ որ մենակ ես աշխատում, չունես սպոնսոր եւ չգիտես այդ սպոնսորը ներողություն ուտելիք է թե խմելիք, որովհետեւ դու ամբողջ կյանքում մենակ ես աշխատել։ Մեզ համար շատ դժվար է մշակութային գործիչների համար, վաստակաշատ շատ մշակութային գործիչների համար, ոնց որ մենք ենք, մենք չէ որ մենք, ես միշտ ասել եմ հաղորդումներում, որ ես պորտալարով կապված եմ իմ երկրի հետ, որտեղ էլ ապրեմ, միևնույն է, ես աշխատում եմ եւ ծառայում եմ իմ Հայաստանին, իմ հայրենիքին, բայց չէ որ ասում են, եկեք շենացրեք երկիրը, թող եկեք այստեղ աշխատեք, բա եկել ենք, տվեք աշխատենք, բա աշխատացրեք մեզ, բա հնարավորություն տվեք աշխատելու։ Ես ընդհանրապես բողոքական մարդ չեմ։ Բայց հա իրական լավ հնարավորություն է, հույս ունենանք, որ հեռուստադիտողների շարքում կլինեն նաև այն մարդիկ, ովքեր կարող են դառնալ հովանավոր կամ աջակցել։ Նայեք, բարեգործություն ասվածը, ես 18 տարեկանից եմ բարեգործություն անում, ուստ խորհրդի նախագահից բռնած այդ ժամանակներից։ Բարեգործություն բառը բարեգործ անելն է, բարեգործությունը չեմ ուզում շահարկվի ամենտեղ։ Բար իսկապես բարեգործ անող մարդը, բարեգործը երբեք չի խոսի իր մասին, չի բացահայտի։ Երբեք չեք տեսնի, որ ես կնստեմ եւ կբացահայտեմ իմ բարեգործությունները։ Ես եկեղեցի եմ կառուցում, ես եւ իմ ընտանիքը պանդեմիայից հետո, ես 38 ընտանիք եմ տեղավորել 44 օրվայից 12 ընտանիք, Արցախից հետո Պամպերս եւ այլն սկսված ամենիջով եւ միչեվ հիմա կուրիրը վեց եմ անում ընտանիքներ, որ ես չէ որ ես էլ պետք է աշխատեմ, չէ որ բարեգործություն անեմ։ Իսկ եթե որ դու քո ֆինանսներով, քո ինչ որ քեզանից մի բանը կտրելով դու անպայման ուզում ես, որ մարդկանց կողքին կանգնես, բարեգործ չեմ, որ այդքան շնորհալի երիտասարդներին դարձել են աստղեր, այսպես ասած, ճանապարհ ենս հարթել օտար երկրում, ես գիտեք ինչքան գործ է արվել այն ժամանակից սկսած, եւ անցնեմ մյուսին, որ 2022-ը ձեր ասած ինչպես ստեղծվեց, որ հաջորդ տարին արդեն եղավ 2022-ը, ես ասեցի չեմ անելու համերգ, ես մրցանակաբաշխություն եմ անելու, այսինքն ես չէ, հիմնադրամի իհարկե իմ անունով, եւ արվեց, ասի Արմենիկոս եմ անելու, որտեղ այդ Արմենիկոս բառը դա յուրահատուկ աբրիկոսն է, Արմենիկոսը։ Այդ դա էլ ինչպես է ստեղծվել, 2002 քրիստոնեության 1700-ամյակի ես սիմվոլն էի Մայր Հայաստան հայրենիք այդպես տարազով եւ իրակերպարով, եւ ռուս միր կուլտուրայի ռասիսկա ֆեդերացի այդ Պուտինի այդ ժուրնալում պետք է տպվեր աբլոշկան իմ տեսքով, այդպես հայուհու տեսքով, որպես Մայր Հայաստան, որպես Մայր Հայաստան, որպես բան, եւ հետո իրանք, քանի որ ես դեսպանատանն էի, ին գտնվում էր իմ կենտրոնը, եւ բոլոր միջոցառումները կառավարական անպայման զանգում էին դեսպանատուն, եւ իհարկե Զվարթնոցը պետք է իր վակալիստներով, իր պարուհիներով, իր երաժշտական ամենջով խենթանալի լավ կոլեկտիվով իր բլոկը ներկայացներ, ու դրա համար հարցել էին, որ արդեն ինտերվյուներ ասել էին, կպատմեք Անժելա Ստեփանյանի մասին, Մոսկվա բնակահայերին էին հարցել, ասել էին Անժելա, մեկն ասել էր Անժելա Ստեփանյան նաշ ֆակել, Անժելա Ստեփանյան նաշ նաշա գորդես, այնուսն ասել էր Անժելա Ստեփանյան նաշ Արմենիկոս,
необыкновенная инкасали. Мэр крак, мэр партуцюна. Да, то чики да мич. Мэр Хайастана. Има там аманчумеля, ярки есть сейчас хамест марта метарумов. Уворасилин, она наш арменикос, не априкос, Юра Хатук. Ոչ թե ուղակի ծիրան, այ արմենիկոս, ահա այստեղից է ցաքել միտքը, որ արմենիկոսը պետք է։ Եվ գիտեք քանի տարի, այսինքն տարիներ շարունակ ասում էին Անժելան արմենիկոսը կրեմլյոսկի դվարիցում էս համեգնանում, Անժելան արմենիկոսը էս միջոցառումն անում, Անժելան արմենիկոսը գնանք էս շատ լավ լինել, ասի ես մենակ չեմ կրելու այդ անունը, կրվից հետո հերոսացին մայրեր ունենք, կրվից հետո անտրամադիր ենք եւ աշխարհում կան սփռված այուհիներ, ովքեր իրոք արմենիկոսներ են, ես իմ անունը կիսելու եմ իրենց հետ։ Եվ 2022 թվականից զարգ տվեց մեր Արմենիկոս մրցանակաբաշխությունը Մոսկվայի Զվարթոնց Հայկական Մշակութային Հիմնադրամի իմ ղեկավարությամբ, եւ ես 2022 թվականին 59 արմենիկոս եմ նամինացրել։ Իհարկե անցած ճանապարհները նայելով, իրենց վաստակը ունենալով, պատկերացրեք Տիկին Ռոզա Ծառուկյանը առաջի արմենիկո մեր մեծերից է, չէ՞, Տիկին Ռոզա Ծառուկյանը, Ռայսա Մկրչյանը, Էվելինա Շահիրյանը, բոլորը դերասանների, նկարիչներ, բժիշկներ, իկանապիսեցներ, ինչ ասեմ, գրողներ, բոլորը տարբեր սֆերաներից մարդիկ կան, բիզնեսվումներ, հա, բիզնես կանայք ոլորտում, հա, բայց ամենամեծը Տիկին Ռոզան էր Ծառուկյան եւ Հայաստանի ժողովրդական արտիստուի Ռոզան Մխիթարյան Լոռու մարզից, Լոռվա վարդը մեր։ Հա, եւ Տիկին Ռոզա Ծառուկյանի ռեզումեն, որ կարդում էի եւ կար, ես դեռ ծնված էլ չէի։ Եվ ինչն էր հետաքրքիր, որ զանգարցին ասեցին, այ 60 թվականին թե 59 թվականին այս ինչ բանը Տիկին Ռոզա Ծառուկյանը, վայ ասեմ, Տիկին Ռոզա ջան, սիրելիս այնքան վաստակ ունեք դուք, իհարկե, բայց այդքան տարիներից դուք այսքան բան եք, ուզում եմ ասեմ, որ այդ էսեք տարիների վաստակ ունեցողներն են ստանում, եւ հիմա արմենիկոսը բացի այդ տարիների վաստակ ունեցողներից արդեն երիտասարդ դառնում է։ Մենք ունենք 15 տարի արդեն։ Այսինքն նաեւ ոգևորում եք այն երիտասարդներին, երիտասարդ դառնում են, այն երիտասարդ, ովքեր որ այո, իրոք ճանապարհ են անցել, ինչու՞ չէ, եւ ոգևորենք, ասենք, դուք էլ եք այ իրանց կողքը արմենիկոս։ Իհարկե ինձ մոտ գիտեք ինչն է խնդիրը, որ ես ամեն տարի չեմ կարող, օրինակ անցած տարի 29 հոգիան ամինացվել Արնո Բաբաջանյանի դահլիճում, ցույց տվեցին հեռուստատեսություններով այդ միջոցառումը, բավականին լուրջ եւ բավականին սիրված, անցած տարի Սոֆի Ներդևոյան ստանում եւ ստանում էր Մոնիկա Նազարյանը Եվա Եգանյանի հետ, այսինքն երկու սերունդների փոփոխությունը եւ սերունդները ստացան։ Ինչու՞ չէ դերասանուհին, եթե Ռոզա Մխիթարյան դերասանուհի ստացավ 22 թվականին ժողովրդական արտիստուի, այս անցած տարի վաստակավոր արտիստը Ջուլիա Բաբայանը ստացավ։ Այդ տեսեք, հենց արդեն 7000 դանում են եւ ամեն ինչը տենց, ինչու Ռայսա Մկրչյան եւ այս տարի չեմ ուզում ասեմ, այս տարվա մրցանակակիրները անուններ չբացահայտեն։ Չէ, բայց ապրիլի 6-ին է տեղի ունենալու, որտեղ ես բացահայտում եմ անունները ապրիլի 7-ին, 6-ին մրցանակաբաշխությունն է լինում։ Ես չեմ ասում, որ այսօր այս տարի սա է լինելու, սա չէ, ինձ մոտ ես, բայց հրաշալի կլինի, հետ տոնորով արդեն բոլորը կիմանան, տոնորով կիմանան բոլորը իրանց, եւ բոլորը նվեր կլինի, չէ, իրանք իմանում են ամսի 6-ին, իսկ չէ, իրանք գիտեն ովքեր են մրցանակակիր, եւ ասել եմ չբացահայտեք ձեզ, հրաշալի։ Հա, ասենց հետաքրքիր ինտրինգներ ունենք։ Ինչո՞վ է առանձնանալու այս տարվա, ասեն, որ ինքը ֆորմատից տարբեր է Անահիտ ջան, մեր մրցանակաբաշխությունը։ Ոչ մեկին նման չի։ Ինքը, ես այնքան սիրում եմ իմ գոհեգաներին, ովքեր աշխատում են։ Այդ տեսեք Գյուրջինյան Production-ը, չէ՞։ Տեսեք Word-ը, բան, Արխաբլոկի մրցանակաբաշխությունները։ Ինչու՞ չէ Հայաստան Արցակ Սփյուռքը, որակի նշ, մենք ունենք, չէ՞, մի քանի մրցանակաբաշխություններ, ովքեր որ աշխատում են, մի հատ թող ուշադրություն դարձնեն էլի այս մարդկանց վրա, մեզ վրա, որովհետև մենք իրոք ունենք կարիքը։ Ինչի պետք է Գյուրջինյան Production-ը, իհարկե շատ հաճելի է, ինչու պետք է նա Հայաստանում չունենա դահլիճ, որ ներկայացնի իր մրցանակաբաշխությունը, ինչ որ իրանց հիմունքներով հանգստանան եւ մրցանակը ստանան, ասենք, Եգիպտոսում։ Ինչու պետք է ես դահլիճից դուրս գամ եւ գնամ ուրիշ ուչիրիզենյաներում անեմ մրցանակաբաշխություն։ Թանկա չէ, չենք կարողանում, չէ՞, տակից դուրս գանք, չենք կարողանում հասնել։ Էլի եմ կրկնում, բողոքական չեմ, բայց մեզ պետք է եւ մշակույթի նախարարությունը եւ
աշխատողները եւ նախարարը մի քիչ պետքա ուշադրություն դարձնեն մեզ նման մարդկանց համար։ Գնանք, ծանոթանանք, առաջարկենք, սա ունենք, սա ունենք։ Այո, գործ են անում, չեմ ասում չի արվում գործ, բայց մեզ նման մարդկանց էլ չպետքա անտեսեն։ Մենք պետքա ճանաչենք իրար։ Որտեվ 2001 թվականից ես ներկայացրել եմ 1+1 մշակույթը, Ռուսաստանն եմ ներկայացրել, Արի տուն, իմ Հայաստան փառատոնները, շնորհալիներ, բացահայտված շնորհալիները իմ ստեղծած պրոյեկտներն են։ Ինչու՞ չէ, բա հիմա էլ այդ պրոյեկտները պետք է աշխատեն, չէ՞։ Գիտեք, ես նախ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել։ Իսկապես ձեր այս տարիների կատարած աշխատանքի համար միշտ չդադարելու, պրպտալու ու հավատով, որ սա էլ եմ իրականացնելու, կապ չունի, կգտնվեն մարդիկ, թե չեն գտնվի, ես դա կանեմ։ Սա վառ ապացույցն է այն ամբողջ ճանապարհի, որ դուք անցել եք, ինչպես Սևակն ասում, մի անցիր ասֆալտ ճամփով, գերադասիր ճամփան շինել։ Ու սա այն պարագայում է, որ դուք, այո, այդ քարքարոտ ճանապարհները միշտ հարթացրել եք ու կարողացել եք այսպես յուրահատուկ միջոցառումներ իրականացնել, որոնք նաև մեր ազգին իսկապես պետք են։ Ես լիահույս եմ, որ այսօր հեռուստադիտողների շարքում կգտնվեն այն մարդիկ, ովքեր նաև պետք է դառնան ինչու ոչ հովանավորներ կամ պատասխանատուններ, այո, կամ արմենիկոսներ։ Եվ ասեմ մի բան եմ ասեմ, որ դա շատ կարևոր է։ Անցած տարվանից մեր արմենիկոս մրցանակաբաշխությունը իմ որոշմամբ մենք նվիրեցինք մեր հերոսացին մայրերին, եւ ինչու՞ չէ, տեսեք, հիմա մենք Մեր գործը միկրոֆոնն է, մեր գործը գործանելն է։ Այդ մայրը 44 օրվա պատերազմի ժամանակ աչքը ջուր կտրած իր երեխային էր սպասում, եւ անցած տարի դահլիճում էին այդ տղաները։ Անցած տարի մայրեր էին դահլիճում իրանց երեխաների հետ, եւ մի բան էլ ասեմ, երբեք չեմ մոռանում մեկ րոպե լռությունը, բայց մեկ րոպե լռությունը իմ միջոցառումների ժամանակ հոտնկայս ծափահարվում է, ոչ թե մենք լռում ենք, մենք ծափ ենք տալի, մենք ծափահարում ենք մեկ րոպե։ Եվ արմենիկոսները մի այսպիսի գաղափար ունեցանք, որ արմենիկոսները իրենց հաշվին հրավիրում են այդ որոշակի քանակի մամաներին իրանց տղաների հետ միջոցառմանը։ Ամեն տարի ունենում ենք որոշակի քանակի մարդիկ, ովքեր որ մասնակցում են միջոցառմանը, եւ այս տարի եւս մենք ընտրել ենք նույնպես, իհարկե բոլորին չենք կարող, որտեվ չունենք մեծ տերիտորիա ունենայինք, մեծ դահլիճ ունենայինք, տարածք ունենայինք, ես կբերեի բոլոր ինձ հետ կապի մեջ են, որտեվ ես մինչեւ կռիվը, մինչև այս չարաբաստիկությունը, ես սահմաններից տուն չեմ եկել համերգային ծրագրերով, աշխարհի ծերերն եմ ասել այսպես համերգային ծրագրերով, բոլորին ճանաչում եմ, եւ այդ երեխեքի կեսը չկան այսօր, որ ես նայում եմ վիդեոներով, բայց ես կբերեմ, կնստացնեմ, բայց տարածք այնց պետք, ես չունեմ այդ տարածքի հնարավորությունը, ես ունեմ այս մի փոքրը, ոչ մեկ մրցանակի համար գումար չի տալիս, որ մրցանակա ստանում, բայց մենք արմենիկոսները մերոնք ինչ որ միտեղ լուման դնում է, որ հյուրասիրությանը մասնակցեն այդ մարդիկ։ Ոչ տոմս եմ ծախում, ոչ տոմսար կղկետեյում ու մի միջոցառումների տոմսերը կամ աճարում։ Ուղակի բարին է իշխում ձեր ներսում եւ ստացվում է։ Ես ուզում եմ, որպեսի չեմ ուզում, ինձ նման մարդիկ շատ կան, այս մարդիկ պետք է համախմբվեն ընդհանուր գաղափարի շուրջը եւ անեն։ Հիմա տեսեք ինչպես եմ ես անում, անենցանեն թող, գոնը եսի մշակույթով զբաղվեմ, էլի չմտածեմ մնացած բաների մասին։ Այս տարի Մեգերյան կարպետում ես դուրս եկա դահլիճներից, որովհետև ես հասկացա, որ չեմ կարող։ Ես Մեգերյան կարպետում շատ համահունչ մեր մրցանակին, ես դա եմ ուզում ասել, բայց հրաշալի վայր կլինի, եւ ես տեսա շատ հրաշալի, այս տարի շատ յուրահատուկ, շատ այն հատուկ ընտրված, շատ գաղափարով, իհարկե ձևաչափ է փոխվել նույնպես, ընթրիկով, էկրանով, ամեն ինչով, նկարահանումով, շատ գեղեցիկ էլ են իհարկե հրավիրված։ Ես Անայի ջան, դու նույնպես, ես չեմ կարող ասել ինչի համար ես հրավիրված, բայց դու հրավիրված ես, կարծում եմ քեզ համար շատ հաճելի կլինի հրավիրը։ Ես ուրախացա շատ, ավելի հաճելի կլինի, ավելի հաճելի։ Ապրիլի 6-ին Մեգերյան կարպետ։ Ապրեք, ժամը 4-ին խոտ գասեի։ Բա ես ինչ հաջողյան կգալեմ նաև ինձ համար։ Եվ իհարկե շնորհակալ եմ իհարկե տնորենությանը, որ անմիջապես լսելով իմ պրոյեկտը, ինչքան էլ որ ինձ ճանաչում են, գիտեն իմ աշխատանքը,
առանց ոչ մի խնդրի պարոն Ռաֆին Մեգերյան ասեց Անժելինա, պետք անեք։ Մեր հյուրներ Անժելա Ստեփանյանը, մարդում հետ կարելի է անվերջ զրուցել, լսել, սովորել, հիանալ, իսկապես մարդ էներգիա, մարդ աշխատասիրություն և մարդ հայրենասիրություն։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար և ձեր կատարած աշխատանքի համար։ Ես իհարկե գիտեք մի բան ասեմ, այնպես չի, որ դուք ինձ հրավիրում եք և ինֆորմացիոն պատժական, միշտ Սուրենի հետ, որ հյուր եմ լինում ձեզ ցանկացած, ասենք լուրջ միջոցառումից առաջ, շնորհակալ եմ տնորենությանը, շնորհակալ եմ ձեզ, ես միշտ ասում եմ երեխեք ջան, ես այդքան փոքր չեմ, բայց երեխեք ջան, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ տնորինությանը, որ չի մոռանում մեր նման մարդկանց, չի մոռ եւ աշխատակազմին, եւ ես ոնց որ կան տեղեր, որ ես ասում եմ հերանստուն եմ եկել, այսինքն առաջը մեկներ, ընտանիքի անդամ եմ, առաջը մեկներ հերանստունը, հետո դարձա Բաբաջանյան դահլիճը հերանստուն, այսօր դար 21 TV-ն է հերանստուն, որտեղ այստեղ կան հաղորդաշարեր, որոնք շատ մեծ ուրախությամբ ինձ հյուր են կանչում բոլորը, շնորհակալ եմ տնորենությանը, որ չի մոռանում իմ առած աշխատանքը եւ իմ առած գործունեությունը, որ միշտ լուսաբանում եք եւ իսկապես թող Աստված օրհնի ձեզ նույնպես։ Մենք ենք շատ շնորհակալ, որ ձեր առավոտ այսօր կիսեցիք մեզ հետ միասին ու բարի լուրով։ Հաջողություն ենք մաղթում նաեւ ձեզ ապրիլի 6-ին ու նաեւ նախորոք շնորհավորում տոները։ Միշտ մնաք այսքան գեղեցիկ ու լավը։ Դե ինչ ելիներս, այսօր հյուրի հետ զրուցեցինք այսքանը, չնայած կարելի էր իսկապես շարունակել, որովհետև լիքներ զրույցը։ Մնացեք բարով, այս պահին տեսահոլովակ մեր եթերում։ Դե ինչ, մեր հյուրը գնաց, բայց իմ ներսում մնաց մի շատ կարևոր խոսք, կարևորել այսօր մեր մայրերին և հատկապես հերոսածին մայրերին, ովքեր ամենաթանկը չեն խնայել, որպեսի մենք շարունակենք ապրել, շարունակենք գործել, շարունակենք արարել, իսկապես խոնարհումս մեր հերոսածին մայրերի առաջ։ Եվ ինչպես Շիրազներ ասում, մայրերը մեր հույսի դուռն են, մեր տան մատուռն են, մեր օրորոցն են, մեր տան ամրոցն են, մեր հերն ու մերն են, մեր ճորտն ու տերն են, մեր մայրերը, եկեք փայփայենք, սիրենք նրանց ու տանք մեր դրական էմոցիաները բոլոր մայրերին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, իմ գեղեցիկ տեսք այս գեղեցիկ օրով ապահովել էր Կլիմտ գեղեցկության տունը։ Շնորհակալություն ձեզ, սիրելի հեռուստատեսող, որ հետևում էիք մեզ, մնացեք բարով։